սովետական գայիշնիկի անեկդոտ կա, գիտեք։ Գիտես, մե փոքր երեխեմ հա կմոտենա գայիշնիկին, կսե, հոպար, դու շուն ես։ Չէ, տղա ջան, շուն չեմ, ես գայիշնիկ եմ։ Յա։ Երկրորդ օրը, հոպար, կարող է դու շուն ես։ Չէ, տղա ջան, ես գայիշնիկ եմ, շուն չեմ։ Երրորդ օրը ծիծած, ջարդած, աչքի տակը կապտած, էս երեխեն տուն կու գա, հայրը կհարցնե, ինչ է եղել։ Իմ բայի գայիշնիկին հարցրեցի, դու շուն ես, բռնեց ծիծեց։ Դու ինչ եղդի։ Եկա մարդ է, գետինը չի մտնի, միլիցիայի աշխատող, եկա 45-ից, երեխին էլ մարդ ծեծ է, հələ քել երթանք տեսնենք։ Կերտանք հասնենք գայիշնիկի մոտ, կսե, լավ գետինը չես մտնի, հələ բոյի ջանիդ նայես, մանտր երեխին բռնեց ծեծել ես, ամոթ չէ, դու մարդ չես։ Դուք սա եղբեր ջան, երկու օր եք հարցներ, հոպար, դու շուն ես, սի լավ դե երեխա է, երրորդ օրը ասեմ, հա, շուն եմ, տղա ջան։ Տեսնի մելը ինչ պետք է լինի։ Կսե երրորդ օրը սի, հա, տղա ջան, շուն եմ, սա հոպար որ ծակ տվեցիր, քո տոտներիցդ մեկը կու տաս պահ։ Հիմի մերն է։ Հոպար, դու մեծացել ես։ Բանը միտքս ընկավ, այն առաջվա գայպետի աշիկն էր, չէ՞։ Հա, Ղանդիլյան աշիկը, որ Նստիկը տաքսի ես, տաքսու շոֆերն է, դեմքով չի ճանաչի, էլի։ Կսե քշե վրազեմ։ Իսկ էլ օրենքներով քշող է, էլի, դանդաղ շնորհքով քշե, դու կսե այդ տղա վրազեմ, կսե, արագ-արագ քշե, տեղ պիտի երթամ, կսե, է, արագ քշեմ, շները բռնենք է։ Դու կսե, խոջա կամբռը կողքդ նստած, կսե, շներս կվախենաս։ Խոշոր շունը կողքդ է, արխային քշի։